Գյումրի Երևան ճանապարհը, ողջույններս Լևոն Բարսեղյանին, այդ մարդը պատրվավ իր բոլոր էֆիրներում ասելու, թե Գյումրի Երևան ճանապարհի այդ անտրամաբանական 30-ներն ու 50-ները հավաքեք։ Նայում ես 4-ը շարքանի, 2 կողմանի 8 շարքանի ճանապարհը 50 ա դրած։ Լավ ասում էլի դասական Լևոն Բարսեղյանը նորից հիշեմ, ուղղակի լավ է այդ ոլորտը, դե Գյումրի Երևան ճանապարհի վրա, ես ուշուշ եմ գնում, ինքս էլ եմ գյումրեցի, ոնց որ ծաղր լինի։ Այսինքն եթե դու այդ թվերին նայելով քշես, 4 ժամը պետք է Գյումրիից Երևան հասնես։ Բայց ով է այդ թվերին հետևում։ Հենց նայում են ոստիկան չկա, իրանց 70-90 100-ը բացում են։ Ասենք Մաստարայի հատվածում նայում ես ճանապարհը ինչի՞ եք դու դա դրել։ Այսինքն նորից են իմ ասածը։ Այ հենց սա է ասում, այդ խախտումների օրինակ որն է վիճակախնդիրը, Սաակաշվիլի ռեժիմի օրոք այնքան այդ հասարակության այդ կապը արագ եղավ, դինամիկ եղավ, իսկ մեր մոտ չկա։ Հիմա մեր մոտ մի հատ հաշվապահը կամ մի լավ իրավաբանը, որ լավ գիտի պրակտիկան, ասում է ժողովուրդ սա չի աշխատի, որովհետև անում է պետությունը, հասնում է, տեսնում է, չաշխատեց, հետո կառավարության նիստում վարչապետը բողոքում է, թե գիտեք, ասում մենք սխալվելու իրավունք ունենք։ Ամեն ինչ չի կարելի նախապես, պետք է հասնենք, տեսնենք, ընթացքում սխալը բացի։ Ոչ, ես դրա հետ համաձայն չեմ։ Սա փորձադաշտ չի։ Լավ, օրինակ խորհրդային ժամանակները ոնց էին, մի օրենսդրական մեխանիզմ ստեղծել վրա գիտություն էր աշխատում, տեսական հիմքը, պրակտիկ հիմքը, գործնական, չգիտեմ, ֆինանսական եւ այլ։ Չպետք է դու գնաս sense աշկերտ փակ միջանցքի վերջում գլուխդ խփես պատին, նոր տեսես, որ այդ միջանցքը պատով է ավարտվում, հետ գաս։ Դու պետքա 10 մետրից տեսես, որ պատը դադարեցնես ընթացքը, թե հետ գաս։